Հարվանայի եթերում սկսում ենք մեր անդրադարձ լրատվականի հերթական թողարկումը։ Բարև ձեզ, տաղավարում աշխատում է Կատարին Եղարսլյանը։ Առաջիկա լուրերի մասին նախ համարոտ։ Իր աշխատանքներն է սկսել Ջավախք ավտոգզանկերությունը, վերջինս աշխատում է Նինոց Պինդա Օրոջալար ճանապարհի վրա։ Այնտեղ տարվում են ասֆալտապատման աշխատանքներ։ Մեր նկարահանող խումբը այս առիթով կարողացել է ներկա գտնվել ընթացող աշխատանքներին։ Ինչ խոսք, օրոջալարցիների համար սա մեծ առիթ է, տեսնել իրենց գյուղի ճանապարհը բարեկարգ վիճակում։ Սա նրանց վաղեմի ցանկությունն էր։ Հավելենք, ասֆալտապատման աշխատանքների համար նախատեսված գումարը տրամադրվել է տարածաշրջանային նախարարության կողմից։ Ավելի մանրամասն Սիրանուշ Պոտոսյանի պատրաստած ռեպորտաժում դիտենք։ Սկսվել են Նինոց Պինդա Օրոջալար ճանապարհի ասֆալտապատումը, օրոջալացիների վաղեմի ցանկությունը գյուղի ճանապարհը տեսնել բարեկարգ այսօր կատարվում է։ Աշխատանքներն ընթացքի մեջ են գյուղացիները գոհ կատարվող աշխատանքներից։ Նշենք, որ Օրոջալար գյուղի ճանապարհի ասֆալտապատման համար դրվել է 1,131,000 լարի գումարը հատկացվել է տարածքային նախարարությունից։ Տարածքային նախարարության հատկացրած գումարի առաջին աշխատանքային պրոցեսն է գնում, մոտ 1,130,000-ի նախագիծ է սա։ Ինչպես տեսնում եք, արդեն այսօր հենց ասֆալտապատման առաջին աշխատանքներն են գնում, կարծում եմ, ուրեմն ժամկետում պետք է ավարտվի, ուրախություն մեր Օրոջալար համայնքի բնակության։ Ասեմ, որ աշխատանքները ընթանում են և ժամանակին պետք է ավարտվի։ Շնորհավորում եմ նրանց, որովհետև տարիների ընթացքում, երկար տարիների ընթացքում, ընդհանրապես այս տարածաշրջանում ասֆալտ չէր, սա նորություն է, այնպես որ ցանկանում են համայնքին առողջություն և այս ասֆալտով ասնելուց միայն ուրախություն և ամենալավ բաներ լինի նրանց համար։ Ասֆալտապատման աշխատանքների մեկնարկը տրվեց Շրջանի ղեկավարների, Սակրեբուլոյի նախագահի և քաղաքապետի, վերջիններիս տեղակալների ու նաև ավականու և քաղաքապետանի շինաշխատանքներին հետևող համապատասխան բաժինների մասնագետների ներկայությամբ։ Ինչպես տեսնում եք, մենք գտնվում ենք Նինոց Պինդա Օրոջալար տանող ճանապարհում։ Այս նախագիծը մեր մունիցիպալիտետի ամենաառաջին նախագիծը, որը հենց առաջին մենք այս ճանապարհն էինք հայտարարել մրցույթի, ուրեմն իհարկե, քանի որ հունվար փետրվարին էինք հայտարարել, արդեն մի ամսվա ընթացքում հայտնաբերվեց արդեն հաղթողը։ Իհարկե, մեր բարդ կլիմայական պայմաններից ելնելով մենք արդեն տեղափոխեցինք ժամկետները, քանի որ նախատեսված էր ապրիլ ամսից, շինարարությունները պետք է սկսվեր ապրիլ ամսից, մենք տեղափոխեցինք և, ինչպես տեսնում եք, շինարարությունները արդեն սկսեցին մայիսի ուրեմն կեսերից, մենք տեղափոխել ենք մինչև օգոստոս ամիս այս ճանապարհը ամբողջովին, ինչքան որ նախատեսված է նախագծով կասֆալտապատվի։ Ասեմ, որ մեր մունիցիպալիտետում այս տարի, այսպես ասած, բում է, քանի որ ռեգիոնալ նախարարությունից մենք ստացել ենք 3,200,000 լարի արժեք, ուրեմն նախագծեր, որոնք պետք է իրականացվեն, բայցի այս ճանապարից զուգահեռ ուրեմն սպասով կասատխը տանող ճանապարհն է ռեաբիլիտացվում, նաև ունենք քաղաքի փողոցների ճանապարհները, ունենք բազմաթիվ ծրագրեր էլի ռեգիոնալ նախարարությունից, որոնք ուրեմն նախատեսվում են ամբուլատորիաների կառուցում, դպրոցներն են այս տարի, ինչպես տեսնում եք, մեր հովանավորության տակ, և ամենակարևորը, որի համար պայքարեցինք մենք բոլորս, Ռիլիֆի թեմի, Գունդուրիայի թեմի, ուրեմն ճանապարհի ասֆալտապատումը, որը իրագործելու է ճանապարհային դեպարտամենտը, արդեն մրցույթը հայտարարված է և նրանք արդեն ընթացքի մեջ են։ Ասեմ, որ այս ուրեմն ճանապարհների այսքան, այսպես ասած, լարի ներդրումը մեր ուրեմն մունիցիպալիտետում, ասեմ, որ սա խմբային աշխատանք է։ Շնորհակալություն ենք հայտնում մեր ուրեմն դեպուտատին, մեր նահանգապետին, մեր Սակրեբուլոյի թեմին, մեր ամբողջ մունիցիպալիտետի ուրեմն քաղաքապետարանի աշխատողներին այս մեծ աշխատանքի ուրեմն ջանքերի արդյունքում մենք այս տարի ունենք այսքան շատ աշխատանքներ իրագործելու և իհարկե հետագայում էլ մնացած նախագծերն էլ կտեղափոխվեն 20 թվին։
Ճանապարհի ասֆալտապատման նոր սկսած աշխատանքներում շրջանի ղեկավարությունը թերությունները նկատեց։ Վերամասին իհարկե նաև ճանապարհի շիման պատասխանատու Ջավախ ավտոգզանկերության փոխտնօրենին տեղեկացրեց։ Ասֆալտապատող ընկերության ներկայացուցիչ Գյորգ Ինասարիձեն սակայն նշեց, որ աշխատանքներն ընթանում են նորմալ, իսկ այդ փոքր բացերը մինչ ասֆալտապատման աշխատանքների ավարտը կհարթվեն։ Через год явка будет. Больше будет. Больше год будет. Два года минимум. Два-три года будет. Вы отвечаете два года, да? Այսօր հետևը շինմասնագետները բարեբերաբար կհետևեն տարվելիք աշխատանքներին, որպեսզի կատարվող աշխատանքներում թերություններ չլինեն։ Այդ ճանապարհի ասֆալտապատումը համապատասխանի նախապես սահմանված ճանապարհաշինական նորմերին։ Работа мы давно начали. Засыпка. Пока снял, но асфальтирование сегодня утром. Сегодня начались. Посмотрим, пока нормально идёт. Дальше видно будет. Километр 3640 метров до села Ораджалари. И полный будем делать. Проблем никакой не будет. Они нормально посмотрели там. На эту проблему пока еще рано сказать. Но проблем никакой нету, нормально идет. Все будет нормально. Так что ничем волноваться не надо. Помогают местные власти, вот постоянно приходят. Мне очень рад, что они приходят. Депутат постоянно, если его нету с телефона, постоянно телекурсы, что постоянно проверяют, как дела идет. Вот. Мэр города, заместитель. Постоянно с нами рядом. Крутится, что проблемы не создались. И нормально. У Наев Нашенкфа Роджалари ճանապարհի ասֆալտապատման նախագիծը կյանքի կոչվեց խորհրդանի պատգամավոր Հենզել Մկոյանի անմիջական աջակցությամբ ու միջնորդությամբ. Շարունակելով մեր լուրերի թողարկումը, կանգ առնենք մշակութային թեմայի վրա։ Ջավախքի յուրաքանչյուր գյուղ յուրովի է իր բնակիչներով, ծեսերով, բանաստեղծներով, մշակութային գործիչներով։ Այս շարքն կարելի է անվերջ թվարկել։ Գյուղերից մեկը Հեշտյանը։ Այստեղ մարդիկ ապրում են, շնչվում մշակույթով։ Գյուղը հարուստ է գրողներով, մշակութային գործիչներով։ Հենց նրանք են յուրահատուկ դարձնում Հեշտյան։ Այսօր կխոսենք մանկավարժ, գրող և հրապարակախոս մեր երկրի հայ գրողների միության անդամ Հովհաննես Մարիկյանի մասին։ Կփորձենք տեսնել մշակույթը հենց նրա աչքերով։ Մանրամասն Գյուրեղ Ղարախանյանի տեսանյութում։ Հեշտյա գյուղը շրջանի մասշտաբով այն եզակիկ գյուղերից մեկն է, որտեղ մշակութային կյանքը բարձր մագարտակի վրա է։ Գյուղը հարուստ է իր արժանի զավակներով, մշակութային գործիչներով, որոնցից մեկն էլ մանկավարժ գրող և հրապարակախոս Վրաստանի հայ գրողների միության անդամ Հովհաննես Մարիկյանն է, ով հանդիսանում է 8 գրքերի հեղինակ, որոնք տպագրվել և ընթերցողին են ներկայացվել դժվարին աշխատանքների արդյունքում։ Ավարտել եմ դպրոցը, որից հետո ընդունվել եմ Ռուսաստանում Բանասիրական ֆակուլտետ ռուսերեն ու շարունակել եմ աշխատել դպրոց։ Արդեն 27 տարի աշխատելուց հետո դուրս եկա դպրոցից։ Դպրոցական հասակից 7-8 դասարանից սկսեցի բանասություններ գրել։ Հետո տպագրվեց պիոններ կանչում, շրջանային աշխարհից թեստում ու այդպես շարունակ։ Հիմա հետո ես Հայաստանի, Վրաստանի պատվիրականներում ունեմ շատ հոդվածներ գրած, աշխատություններ, քրական հոդվածներ, մոտավորապես 100 հատ քրական հոդվածներ ունեմ գրած։ Ներկադրությամբ նա աշխատում է իր 9-րդ գրքի վրա, որը լույս կտեսնի Արմեն և Թաթուլ Ղաստյանների հովանավորությամբ։ Իդեպ գրքի խմբագիրն էլ հանդիսանում է Վրաստանում հայ գրողների միության նախագահ Ժորա Սնխչյանը։ Գիրքը պետք է ներառի ավելի քան 300 էջ։ Դժվարին աշխատանքի արդյունքում գիրքը պետք է լույս տեսնի և ներկայացվի ընթերցողի դադին։ Այ հիմա էլ իմ այս վերջի, ոչ թե վերջի, այս ամփոփիչ ժողովածուն է, որը կոչվելու է Հարազատ Մեղեդի գրքի վերնակիրը։ Այս գիրքը հովանավորել է Արմեն և Թաթուլ Ղաստյանները, եղբայրները, Ղաստյան եղբայրները։ Այս վերջերս Ռաֆայել Ջավախի 100-ամյակն էին տոնում, նրանք ներկային, որոշեցին հովանավորել մի գիրք ինձ և այդպես էլ արեցին, մի անգամ ասեցին և իրանց ասածը, ես շնորհակալություն եմ հայտնում նրանցից, որ այդպես մեր Ջավախքի համար, մեր ժողովրդի համար
դարձան ամենամոդիկ, ամենահարազատ բարեկամը։ Հիմա ձգտում են միշտ լավ գործեր անել եղբայրները մեր Ջավախքի ժողովրդի համար։ Իսկ բացի գիրքը մոտավորապես լինելու է 300 էջանոց, 300 էջանոց, արդեն տված են, շարված է, հիմա ես է գնալու է տպարան, մտնելու է տպարան, գիրքը շուտով դուրս կգա։ Իսկ խմպակիրը լինելու է, ոչ թե լինելու է, արդեն Ժորաս Նխճյանն է խմպակիրը, որը ինձ հիմա դարձյալ միշտ օգնել է ու պիտի այս գրքին էլ օգնի, որ հրատարակվի մինչև վերջ հասնի։ Մանկավարժի համեստ աշխատավարձով ապրող ընտանիքի ամենամեծ հարստությունը նրա դուստրերի բարձրագույն գրթությամբ ապահովելն էր։ Մարիկյան ծնողները հպարտությամբ նշեցին, որ իրենց հնարավորություններից ելնելով կարողացել են իրենց աղջիկներին տալ բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորելու։ Այսօր էլ նրա աղջիկները Արմինեն և Արփինեն հանդիսանում են Մայրբուհի Երևանի պետական համալսարանի ուսանողներ և սովորում են գերազանց առաջադիմությամբ։ Ասեմ, որ ինքը տվագրել է արդեն 8-րդ գիրկը ու շատ դժվարություններով աշխատում է գիշեր ու զոր։ Մեր նույն դեպքում 6 երեխայի հայրեր, որից մեկը անցողիկ է, իսկ 5-ն էլ տեղում են, նրանք նույնպես սովորում են, նրանց պետք է ապահովել ամեն ինչով և գումարած դրան այս գրքերի հրատարակությունը մի քիչ շատ դժվար էր իրեն համար։ Աշխատում էին 4-րդ գրքի վրա նույնպես։ Շատ դժվար է տպագրելը, աշխատելը, մի կերպ ինքն աշխատել էր դպրոցում 27 տարի, իսկ հիմա թոշակարու է, ունենք ուսանող 2 աղջիկ, ես եմ աշխատում դպրոցում, և այդ գումարով մենք կարողանում ենք և տնտեսության, և երեխաների հոգսերը հոգալ, և մենում դեպքում տպագրել այս գրքը։ Արփինես, Արմինես սովորում են Երևանի պետական համալսարանում քիմիայի և կենսապանության ֆակուլտետը, կարելի է նրանցով հպարտանալ, լավ են սովորում։ Ֆլորան ավարտել է Երևանի տնտեսագիտական համալսարանը, աշխատում է Հարևան գյուղում մանկավարժ։ Շուտով մի քննություն տվել են, 2 հատ ունեն, 2 քննություն կտան և կգան հրտագուստի գյուղը։ Իրենք էլ կարոտել են, գյուղին շատ են կարոտել։ 27 տարի աշխատել է մանկավարժ, սակայն այսօր Հովհաննես Մարիկյանը ունի իր փոքրիկ տնտեսությունը։ Նրա տնամերձ փոքրիկ հողամասը նրա համար հանգստանալու և ստեղծագործելու համար լավ պայմաններով ապահովված է։ Նրա կյանքի ամենամեծ ձեռքբերումներից մեկն էլ նրա մտերիմ ընկերներն են, ում մասին նա հպարտությամբ էր խոսում։ Ընկերների մասին լավ ընկերներ շատ ունեմ, ճիշտ ասած։ Համլետը նկարիչը, հոյակապ մարդը, հոյակապ նկարիչը, տաղանդավոր, Քաշանյան Դիվինը, Կոյրունը, Արագյալի, փոքր Արագյալի դպրոցի տնօրենը, չգիտեմ ինչ խոսքերով խոսամ նրա մասին, այնքան համեստ, շնորհալի, համբերատար, ես միշտ ուզում եմ նմանվել նրան, բայց չեմ կարող, նրա համբերությունն ուրիշ համբերություն է, երբ խոսում եմ միշտ խորուրդներով, խրատ մարդկանց խրատելով, մանկավարժ է, հոգեպան, շատ լավ մարդ է, շատ մոտ ենք, շատ ընկերներ ունեմ, Իրիսյան Սամվելը, արդեն մոտ 30 տարի նրա հետ ընկերություն եմ արել։ Բացի աշխատանքից, դպրոցի, նաև կզբաղվենք տնտեսությունում, մշակենք վարունգ, վարունգները, ուրիշ, ցանում ենք ամեն տեսակի բույսերը, բանջարեղենները, սոխը, լոբին, օգտվում ենք այս բանջարեղեններից, բոլորից, այնպես որ ստեղծում ենք մեր առօրյա։ Առաջվա լամպը, որ ասում են լամպով են հավել ժողովուրդ, այդ լամպը ես հիմա որպես, այսպես ասած, սիմվոլ, հնության սիմվոլ,
դասերը մոմակար, որ չմորանան, սերունդը, գալիք սերունդը չմորանան, որ մարդիկ մեծացել են այս լամպի լույսի տակ։ Հովանես Մարիկյանը Հեշտիայի այն մարդկանցից է, ով մեծ ավանդ ունի գյուղի մշակութային կյանքի զարգացման գործում։ Այդ ամենի մասին խոսեց և իր բարձր գնահատականը տվեց Հեշտիայի թիվ 2 հանրային դպրոցի տնօրեն Լալազար Արոյանը։ Նախ սկսեմ նրան որպես քաղաքացի, որպես անձնավորություն, որպես անհատականություն, նա Հովանես Մարիկյանը մեր գյուղի հասարակական կյանքի ամենաակտիվ գործիչներից մեկն է անցանում։ Միաժամանակ ասեմ, որ նա լավագույն ընտանիքավոր անձնավորություն է, նա ունի գեղեցիկ ընտանիք, 2 ուսանող աղի ուսանողիներ, որոնք սովորում են Երևանի բուհերում, նա ինքը բարի, ընկերասեր, մի խոսքով հասարակական կյանքում ամենաակտիվ մարդկանցից մեկն է հանդիսանում։ Ես խորը ուսումնասիրել եմ նրա ստեղծագործությունները, ասեմ, որ Հովանես Մարիկյանի ստեղծագործության մեջ խոհափիլիսոփայական ավելի մեծ տեղ է գրավում, և նա իրոք ներկա ժամանակի ստեղծագործողներից ամենաակտիվներից մեկն է, և ամենալավագույն ստեղծագործությունները նա ներկայացրել է իր 8 հատորյակում, և տեղյակ եմ, որ նա աշխատում է հաջորդ կրկի վրա։ Ահա այսպիսի համեստ միջավայրում ապրող Հովանես Մարիկյանը, ով իր ամբողջ կյանքը նվիրել է սերունդների դաստիարակմանը և մշակութային ստեղծագործական կյանքին, այսօր նրա համար առաջնային տեղում է նրա երեխաների համար բարձրագույն գրթությամբ ապահովելը։ Ճակատագրի ծանր հարվածը նրան չթույլատրեց, նա դարձյալ զբաղվում է ստեղծագործական կյանքով, և քանի դեռ նա ապրում է, նա իր ընթերցողներին կներկայացնի բազմաթիվ գրքեր։ Եվ մեր այսօրվա թողարկման վերջին ռեպորտաժը 3 Թբիլիսից և Բաթումից նինոցմինդային ժամանել անիմացիոն մուլտֆիլմերի ռեժիսորները, ինչպես նաև ստեղծագործական կազմը։ Նինոցմինդայի շրջանի տաղանդավոր երեխաները ներկայացրեցին հյուրերին գեղեցիկ նկարներ, վերջիններս էլ իրենց հերթին սովորեցրեցին այդ նկարներից ստանալ անիմացիոն կարճամետրաժ մուլտֆիլմներ։ Բոլոր աշխատանքները հյուրերը իրենց հետ տանելով կներկայացնեն Թբիլիսիում և Բաթումիում, իսկ տարածաշրջանի մասշտաբով տեղի կունենա ցուցահանդես մրցույթ։ Մանրամասն դիտեք Եսենիա Ղարսլյանի պատրաստած տեսանյութում։ Մայիսի 12-ին Նինոցմինդայի շրջանի արտադասարանական դաստիարակչական կենտրոնը հյուրընկալել էր Վրաստանի անիմացիոն մուլտֆիլմի ներկայացուցիչներին, որոնք եկել էին Թբիլիսիից և Բաթումիից։ Ես Вот анимация. Что такое анимация вообще? Вот animate – это латинское слово, и значит, чтобы вдохнуть жизнь, оживлять. Анимация – это искусство, вот я транслирую, не могу плоско говорить, но анимация – это искусство иллюзии жизни, иллюзии движения. Мы делаем так, чтобы касаться иллюзии движения. Понимаете? Если кто-нибудь не понимает, вопрос этот. И вот как делается анимация, чтобы объяснить очень много. Вот вы, у вас всех были блоки, блокноты, вот у вас в этом моменте блокноты. Вот. Если нарисовать один рисунок, вот так, другой вот так. Нет, посмотрите на мою руку. Один рисунок вот так, так, другой вот так, другой вот так, другой вот так, другой вот так. Другой вот так. Если вот, вот в компьютере и в другом монтажном программе это вот наладить, получится вот такая. Մուլտիպլիկացիան կինոարվեստի ձև է նախատեսված եւ մեծահասակների եւ փոքրահասակների համար։ Վերջինիս թեմատիկան բազմազան է, էկրանավորում է առակներ, ավանդազրույցներ, հեքիաթներ, աստվածաշնչյան եւ այլ թեմաներ։ Ჩვენ უკვე მეოთხედ ჩამოვედით ნინოწმინდაში ანიმაციის განვითარების ფონდის ორგანიზებულ ფესტივალით და ნინოწმინდის მერიის მხარდაფინანსური მხარდაჭერით და ვატარებთ ბავშვებს ანიმაციური ფილმების ფესტივალს, რომელიც შედგება ორი დღისგან. პირველ დღეს ჩვენ გვაქვს ვორკშოპი, სადაც ხატვარ ბავშვებს ვასწავლით, როგორ კეთდება ანიმაციური ფილმები, ხოლო მეორე დღეს ჩვენ გვაქვს ფილმების ჩვენება, სადაც ვაჩვენებთ ახალ ქართულ ანიმაციურ ფილმებს.
და მათ შორის იმ ფილმებსაც, რომელიც შაშან და შაშანწინა წინა წლებში შეიქმნა ამ ბავშვებთან ერთად. ყოველ წლის ბოლოს ოქტომბერში ვატარებთ ხოლმე ანიმაციური ფილმების საერთაშორისო ფესტივალ ტოფუს, რომელიც იმართება ბათუმში და ყოველ წელიწად ჩვენ ნიოწმინდიდან ჩვენ მხატვარი ბავშვები, ვისაც ვორკშოპს უტარებთ, გვესწრებიან ხოლმე ფესტივალზე და იღებენ იქ ფესტივალის აქტივობებში მონაწილეობა, სადაც ასევე სხვა რეგიონებიდან, საქართველოს სხვა რეგიონებიდანაც ჩამოდიან ბავშვები, ეცნობიან ერთმანეთს, მეგობრდებიან, ერთად რაღაცებს აკეთებენ, ასევე უცხოელი სტუმრებიც ყავს ხოლმე და წელსაც ვიმედოვნებთ, რომ ძალიან დიდი იმედი გვაქვს და ძალიან დიდი სურვილი გვაქვს, რომ ჩამოვლენ ბავშვები ნინოწმინდიდან და მეც ისწავლიან, გაერთობიან, გააკეთებენ კარგ საქმეს და მოკლედ უფრო ნასწავლები ჩამოვლენ თავის ქალაქში. Մուլտֆիլմի ստեղծման ամենահետաքրքիր պահը թերևս կարելի է համարել ձեռքով համակարգչով կամ ֆոտոխցիկով նկարված կադրերի միացումն ու կերպարներին շարժում հաղորդելու գործընթացը։ Ինչ վերաբերվում է նկարչական մուլտիպլիկացիային, նշենք, որ այն սկզբնավորել է ֆրանսիացի ծաղրանկարիչ Էմիլ Կոլը 1908 թվականին։ Նինոս Մինդա 5 տարի է գործում այս թոփուզին, իմ 4-րդ տարին է արդեն։ Մենք գոհենք Թոփուզի ընկերությունից, մենք հանում ենք անիմացիոն մուլտֆիլմներ եւ հետո մեծ էկրաններին նկարահանվում է այդ մուլտֆիլմները։ Մենք աշնանը գնում ենք Բաթումի, որտեղ դասեր են անցկացվում, թե ինչպես նկարահանել մուլտֆիլմ։ Ամեն տարի այս ժամանակ գալիս են նրանք, մենք նկարում ենք ինչ որ թեմայի շուրջ մոտավորապես 2 րոպեանոց կարճամետրաժ մուլտֆիլմ եւ հետագայում գնում ենք Բաթումի։ Я здесь первый раз участвую в этой программе. Программа называется «Фонд развития анимации». Студенты приехали к нам в город Нинацминду, чтобы учить нас делать анимационные фильмы. Они нам помогают во всем. Мы тут рисуем, лепим из пластилина. И после этого они делают из этого всего анимационные мультфильмы. Здесь очень интересно, увлекательно. Они научили нас делать эти фильмы. Լավագույն անիմացիայի հեղինակները կմեկնեն Բաթումի, որտեղ կմասնակցեն փառատոնի բացման եւ փակման հանդիսավոր արարողություններին, կդիտեն աշխարհի լավագույն անիմացիոն ֆիլմերը, կմասնակցեն վարպետության դասերի եւ ամենակարևորը կներկայացնեն մեր շրջանի նկարչական բնատուն ունակությունները միջազգային մասշտաբով։ Թոփուզի մասնակցությունը կարևոր է այն երեխաների համար, ովքեր ունեն նկարելու եւ այդ նկարները մուլտհերոսների վերածելու ձիրք։ Այժմ համարոտ այն մասին, թե ինչ կցուցադրենք մեր առաջիկա եթերների ընթացքում։ Այսօր քաղաքի ծիծեղնակ մանկապարտեզ էին այցելել Թոփուզի մուլտիֆլիկացիոն ֆոնդի ներկայացուցիչները։ Թոփուզի մուլտիֆլիկացիոն ֆոնդի ներկայացուցիչներն այսօր քաղաքի ծիծեղնակ մանկապարտեզ այցելեցին։ Նրանք երեխաները այսօր գունավորեցին ոչ միայն Թոփուզի կողմից պատրաստված մուտերի ցուցադրման, այլև զվարճալի ներկայացումներով։ Թեման կցուցադրվի առաջիկա լրատվական թողարկումներում։ Այսօր շատ ես ուրախացա, որովհետև շատ լավ օր է։ Ինչու՞։ Որովհետև այստեղ շատ լավ հետաքրքիր մուլտիկներ նայեցին։ Մեր այսօրվա լուրերի թողարկումը մոտեցավ իր ավարտին։ Այժմ դիտեք եղանակի տեսությունը, իսկ մենք կհանդիպենք վաղը նույն ժամին։